Հասա լված եք, իլի կարքին մաքրեք, բան չի երևում, ես ինչ ձևա։ Եա, եկար, Ռազմիկ ջան, կամ բատըտ մերն է, լիմոնքիտ քամեմ սենց, բաժակի մեջ ճզմեմ, մրձեմ, խմեմ։ Ոնց ես, երեխեքը ոնց են, առողջությունները լավա։ Ռուսիկ, ես ինչեր ես խոսում։ Ես մի հատ տղա ունեմ, ինձ քո մոտ է, դու պիտի ասես ոնց է։ Ռազմիկ ջան, սուս մնա, քո տղեն ինձ կապրիզն երեխա է, ինձ պահանջներ ադնեմ իր ամոր առջև, բայց դե ես կատարում եմ։ Այսօր ասես թե բա մամա, խորոված եմ ուզում, ես էլ ասի դու պրոբլեմ չունես իմ զավակ։ Գնացի մի լավ սես լագյանով խորովածը դրի դեմս խժռի գերա։ Դրանից հետո սենց արեց։ Մամա ջան, եթե կարելի է ինձ մի հատ տար կարուսել, ածի չի բալիս։ Ասես մամա ջան, եթե մի հատ կարելի է ինձ տար կարուսել, ածի չի բալիս, այնքան ասեց, ասես տարա կարուսել նստեցրի, լավ, վրցրի գլուխս վռած, Ռազմիկ ջան, շատ կապրիզն երեխայա, Ռազմիկ, վայ, պայ, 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 հիմիկվանից ինչ օրն է ինձ տնել։ Դու ոնց ես այ մարդ, ես տոպրակները չես վեկալ եկել, ես ի՞նչ խաբար է։ Ռուզիկ, տուն էի գալիս, մեկ էլ զանգ եկավ հեռախոսից։ Վերցրեմ տեսնի մենի հին ընկերը Սերգեյ է Ռուսաստանից։ Բա եկել եմ Երևան։ Ես էլ ասեցի մի հատ մտնեմ Երևան Սիթի, լավ առիվ տուր անեմ, որ Սերգեյը գա մեր տուն մի հատ լավ պատիվ տակ։ Բայց մի հատ պրոբլեմ կա, Ռուզիկ։ Ամա քորանամ, Ռազմիկ ջան, ինչ են քո ընկերները սաղը տենց, էդի անբուժելի հիվանդա, հա Ռազմիկ։ Հասկացա, Ռուզիկ, ի՞նչ անբուժելի հիվանդ։ Եթե խնդրեմ, մի երկու խոսքով կպատմեք նրա մասին։ Ռուզիկ, ի՞նչ ես խոսում։ Ի՞նչ իր պրոբլեմը։ Պրոբլեմը ունիշ բանի մեջա։ Ես իրա ժամանակին ասել եմ, որ հինգատ տղա ունեմ, ինքը չգիտի, որ ես հինգախ չի ու չեմ էլ ուզում իմանա, որ ես խայտանակ չլդեմ, Ռուզիկ։ Աման, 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 այդ որ մի այլանդակությունն է խապի այդ մարդում։ Ռուզիկ, այլանդակությունը չի խապի, ես եմ խապի, ոյ քեզ բան։ Դան ինչ ենք անելու, Ռազմիկ ջան, մի բան կարելի է մտածել։ Ռուզիկ, պետք է աղջիկներին նենց պահել, որ Սերգեյը գա, ես խայտանակ չլնեմ։ Նայի տես, դու պրոբլեմ չունես։ Ես վերջես անտանելի վիրուսներ ատարածված, ես երեխեքի քթերը ֆսֆսում եմ։ Ես գնամ բաղնիկ, կուբը լավ, միացնեմ, թող ընդեղ լավ բաժարը գնի, սրանց չփխեմ, լսնեմ բաղնիկ, ասեմ ծպտունները չլսվի, ամել կբուժվեն։ Մոլոդես, Ռուզիկ, հլը տեցել արա, ասա դավայ շուտ արա, շուտ արա, բանի չի եկե։ Տիգրանույի, Արմենույի, Իրաչույի, եկե, իմ սիրու զավակները, լ միաց սուս ու ծպտունը անցեք բաղնիկ, ձեր մեր գալիս, ապապտի ասեմ։ Լսակ։ Ռուզիկ, դուրը ծեցում են, ես երևի ինքնա, ես գնամ, բացեմ, դու հետևի, որ դրանք բաղնիքից դուս չգան, դավայցե։ Լավ, մի պուխը նի մի ռաշ, աստաց քո հետ ծավը տա։ Դավայ, Ռուզիկ։ Ռազմիկ, Սերգեյ, ագորը ուտեմ, Սերգեյ ջան, ծանոթացի, Ռուզիկ Նակինսա։ Շատ հաճելի։ Ռուզանա, ծնվել եմ 1965 թվականին Լորվա մարզի Յաբլոնովկա գյուղում, առևտրականի ընտանիքում։ 1971-ից 81 թվականին սովորել եմ տեղի ծխական դպրոցում որպես ուսմասվար։ Անմիջապես դպրոցն ավարտելուց հետո առևանգվել եմ Ռազմիկ Ճագարյանի կողմից և մինչ այժմ բնակվում եմ նրա հետ։ Ամուսնացած եմ, ունեմ 5… Լսպասի, Ռուզիկ, կարճ կապի։ Սերգեյը երկար ճանապարհ անցել, սոված կլնի, մի հատ սեղան քծի, մի կտոր հաց ուտենք իրար հետ։ Ես աթռնեմ, Ռազմիկ ջան, Ռուզիկ վաշում ուսլուգըմ։ Հացի, Սերգեյ ջան, հացի, հացի, ծակվում էի կայայեր։ Սիջերանք, ավշի ծոց չէ, ես չէ։ Ադետ, Սերգեյ ջան, հետ էլ իմ տղերքի մասին պատմությունը։ Ուղղակի դու իմ տղեկին այսօր չես կարող տեսնել, որտեվ իմ տղեկը գործի են, ուշ են տուն վերադառնում։ Հա, իրենք Սմենին։ Սմենին։ Ռազմիկ աղբուրս էլ ասեմ, բանը, ես էլ տենց, ուրեմ, հինգատ աղջիկ ունեմ, տենց մի էլ 6-րդին եք սպասում ու էլի աղջիկ։ Ծավակցում եմ, Սերգեյ ջան, ծավակցում եմ։
Իմ քինի կսել է հղի։ Դա այա բերեմիա։ Սերգեյ ջան, բայց ես 6-րդ արդեն աղջիկա ծնվել։ Մտածեցինք նորմալ է, ոչինչ, 5 տղայից հետո դու մեկնել աղջիկը լի, ջան, դա գյորը, ջան։ Ջադամ, ջադամ։ Գիտես չէ Սերգեյ ջան, այս աղջիկաս անունը որոշել ենք իր պապի պատվի անունով դնենք Ջուլիա։ Դե պապի կբանա, չէ Ջուլհակա այդ մոմենտներով, էլի։ Դա։ Էրեկիրան, էրեկիրան։ Սերգեյ ջան, իսկ դու որոշել ես գիշերը որտեղ ես մնալու։ Ռազմիկ ջան, ճիշտ ասած, մնալու տեղ չունի։ Ասացի ձեր տունը կարող եմ օթևալ։ Սերգեյ ջան, ճիշտ ասած, չես կարող օթանավականել մեր տանը, քանի որ ես ու Ռազմիկս գնում ենք Գեղամես տուն, չէ՞ Ռազմիկ, Գեղամես տուն ենք, չէ՞ մենք գնեն։ Ահա, Գեղամես տուն պետք է գնայինք։ Լավ է։ Բա կարամ ձեր հետ գամ 100 տարի չեմ տեսել։ Էլի Ղարաբաղ են ապրում։ Այո, այո, Ղարաբաղ ամնում։ Հա, հա։ Դե բա, կակրաս հիմի է, որ դուս գանք, դուս գանք որոնի, չէ։ Կակրաս լուսադեմին տեղ կանցնեք։ Ճիշտ ասում, Ռուզիկ Սերգեյ, եթե հիմա դուրս գանք, առավոտ ընդեղ ենք, դե ուզած չուզած, Ռուզիկ, ես ինչ կրակը գցեցի։ Ռազմիկ ջան, դե դուք իչեք, ես ձեզ կմիանամ, հա, իչեք, ներքև սպասեք, գալիս եմ ես ան։ Հեսա գալեմ եմ ես տելը։ Աղջիկներ։ Մամա։ Մամա, այս տրկուհիներ գալի աճացան, որ հանկարծ ձանկի կանխավին փոխարեն ներեղություն խնդրեք կոֆե ի մոմենտով։ Ես ու հիրդ վրաս գնում ենք Ղարաբաղ 10 օրով կանք։ Բանալին դրել եմ շորի տակ։ Առայժմ։